Երեք մարտական դիրքերում ինժեներական աշխատանքներ կատարելիս հակատանկային ականի պայթյունի հետևանքով հացու վիրավորումներ են ստացել Լույս զորամասի զինծառայողներ լեյտենանտ Գեղամ Կորյունի Զաքարյանը, շարքայիններ Սարգիս Գուրգենի Աբրամյանը և Սարգիս Մհերի Մելիքյանը։ Շարքային Նարեկ Հայկի Հովեյանը բռնական վիրավորումներով տեղափոխվել է Զին հոսպիտալ։ Մինչև տարվա վերջ բոլոր քաղաքացիները պետք է իրազեկվեն, որ արտասահմանյան հաշվառման համարանիշներով մեքենաների վարորդները կտուգանվեն։ Այս մասին ասաց Հայաստանի Հանրապետության ճանապարհային ոստիկանության պետ Եգոր Կարապետյանը։ Իրավախախտ վարորդները սահմանակետում կիրազեկվեն իրենց կատարած խախտման մասին, նրանք կստորագրեն, որ ծանուցվել են և ելքի կամ մուտքի պահին կվճարեն տուգանքը։ Նշեց նաև, որ վճարումները կարվեն այն նույն ընթացակարգով, ինչը սահմանված է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Այսօր խոշոր ավտովթար է տեղ ունեցել Արարատի մարզում՝ Երևան-Երասխավան ավտոճանապարհին։ Վարդենիս քաղաքի բնակիչ 46-ամյա Ռոբերտ Հովանեսյանը իր վարած Honda Magnis-ի ավտոմեքենայով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և մի քանի պտույտ գլխի վայր շրջվելով հայտնվել է դաշտում։ Վթարի հետևանքով 7 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են, մեկը Էրեբունի բժշկական կենտրոն, իսկ 6-ը Արտաշատի բժշկական կենտրոն։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի հիմնարձը լուծելու ունակ միակ ուժը Ռուսաստանն է։ Նշել է նաև, որ եթե առիթ ընձեռվի Սոճիում կայանալիք գագաթնաժողովին, կբարձրացնի նաև Արցախյան հիմնախնդրի հարցը։ Խմելու ջրի մատակարարման և ջրահեռացման ծառայությունների մատուցման սակագինը 11.4 դրամով կթանկանա, սակայն սպառողների համար սակագինը կմնա նույնը։ Համապատասխան որոշումն այսօր ընդունվեց հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նիստում։ Եվ վերջում, ազգային ժողովում մեկնարկել է հանուն գիտության զարգացման նախաձեռնության անդամների հետ կլոր սեղան քննարկումը։ Նիստը վարում էր ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը։ Ուսանողների հետ հանդիպման էին եկել պաշտպանության նախարարի փոխնախարար Արտակ Զաքարյանը, կրթության գիտության նախարար Լևոն Մկրտչյանը, ազգային ժողովի պատգամավորներ Վարդան Բոստանջյանը, Հակոբ Հակոբյանը և Ֆելիքս Ցոլակյանը։